Պարոն Բաբայան, կայացավ Տաթև Վիրաբյանի կալանքի փոփոխման հարցով նիստը, ինչ արդյունքներ կան, ինչ կարող եք փոխանցել։ Մենք դատարանում հիմնավորեցինք, որ ձերբակալությունը տեղի ունեցել ոչ իրավաչափ պայմաններում, ամբողջությամբ դա հիմնավորեցինք, հետևաբար, եթե դատարանը օբյեկտիվ քննություն իրականացնի եւ օբյեկտիվ որոշում կայացնի, ապա դա միայն ամբողջությամբ բավարար է, որպեսզի կալանքի միջնորդությունը ներկայացված քննիչի կողմից ամբողջությամբ մերժվի։ Այս հաշվի առնելով քաղաքական իրավիճակը, հաշվի առնելով, որ այս գործողությունները ըստ էության քաղաքական իշխանության դեմ են, մեր տեղեկությունները, որ քաղաքական իշխանության կողմից կան հստակ հանձնարարություններ բոլորին ձերբակալելու մասով, կալանավորելու մասով, մենք դատարանին խնդրեցինք նաև, որ այնուամենայնիվ, եթե չի կարողանա հաստատված համարել, որ ձերբակալությունը ոչ իրավաչափ է եղել, ապա խափանման միջոց կիրառելուց բացառի կալանավորումը, հաշվի առնելով, որ Տաթևն ունի երկու անչափահաս երեխա, եղբայր է կորցրել, քույրը այս պահին Ստեփանակերտում է, և բազմաթիվ այդպիսի հանգամանքներ։ Ես ակնկալում եմ, որ դատարանը ի վերջո կարողանա ուժ գտնել իր մեջ և գտնի և գնահատի և իսկապես օբյեկտիվ օրենք արձանագրի, որ ձերբակալությունը տեղի ունեցել ոչ իրավաչափ, որովհետև ակնհայտ էին դրա հիմքերը, որ ոչ իրավաչափ։ Երբ կկայացնի դատարանը որոշումը։ Այսօր ժամը 3-ին դատարանը որոշումը կհրապարակի։ Եվ ինչ է ասում Տաթև Վիրաբյանը, եթե կարող եք որոշ պակագծեր բացել։ Ինչ է ասումը, դա փաստորեն դատարանը տված ցուցմունք կլինի, եթե ես հրապարակեմ, բայց դա նախագահական դարտիկից ելնելով իրավունք չունեմ հրապարակելու։ Այնուամենայնիվ, մի բան է ակնհայտ, որ մեղքը չի ընդունում և ասում է, ես որևէ անձանց չեմ կատարել, իմ գործողությունները եղել են սահմանադրությամբ երաշխավորվածի իրավունքների իրացում, մասնավորապես հավաքների մասնակցելու իրավունք, փողոց փակելը և այլն և այլն։ Ընդհանուր առմամբ սա է, բայց բնականաբար չեմ կարող ավելի մանրամասն ցուցակներ ներկայացնել կամ հրապարակել։ Պարոն Բաբայան, իսկ մյուս գործերով ինչ արդյունքներ ունեք, որովհետև մի քանի ձերբակալվածների պաշտպանության գործով հաստորեն ունենք ազատ արձակում, այս պահին ազատության մեջ է մի 18-ամյա մեր արցախցի տղան, ցավոք սրտի կալանավորվեց Վարդայանի կողմից, և մի ձերբակալված Կարեն Կարապետյանի նկատմամբ, երեք նույն Կարեն Վարդայանը կայացրեց որոշում 20 օր տնային կալանք իրավելու մասին։ Շնորհակալություն։ Մնացած ընթացքի մեջ։ Շնորհակալություն։